Ինչ պարտավորություններ ունի Ադրբեջանը բռնի տեղահանված Արցախահայության նկատմամբ։ Արցախից բռնի տեղահանված մարդկանց իրավունքների պաշտպանությունն ինչ կանոնակարգով պետք է իրականացվի։ Այս եւ այլ հարցերի շուրջ զրուցել ենք միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ղազարյանի հետ։ Իսկ ինչ կանոնակարգով է իրականացվում նրանց իրավունքների պաշտպանությունը։ Իսկ ինչ անհրաժեշտ փաստաթղթեր են անհրաժեշտ, որպեսզի մեր հայրենակիցները ձեռքի տակ ունենան, որպեսզի հետագայում այդ ձեր նշած գործառույթներից կարողանան լիարժեքորեն օգտվել, պարոն Ղազարյան։ Դե հիմա ասի բոլորտեղ տեղեկացված են տարբերություն նախկինն, նախկինը ֆինանսական նայում են կամ քերած չի, հասնում դեպի մա շատ շնորհակալ եմ, պարոն Ղազարյան, շնորհակալ եմ։ Ցույց տուն ձեզ։